Բարև ձեզ, բարեկամներ։ Այսօր մենք կխոսենք Վարդանանց պատերազմի մասին։ Կարծես թե ամեն բան ասվել է դրա մասին, եւ ոչ մի նոր բան չկա ավելացնելու։ Սակայն պարզվում է, որ շատ հարցեր մնացել են անպատասխան, կամ միևնույն հարցերն ունեն հակասական պատասխաններ։ Նախ տեսնենք, թե ինչպիսի վիճակ էր Հայաստանում 4-ից 5-րդ դարերում։ Հայ հասարակության սոցիալ-քաղաքական համակարգը, այդ շրջանի տնտեսական հիմքը անհրաժեշտորեն բերում էին հենց հայկական քաղաքակրթության տարածության համակարգի չսահմանափակվելու աստիճանի ավելացմանը հայ հասարակության տարրերի կամ ենթահամակարգերի հատկանիշներին։ Կառուցվածքի խախտումը ուժեղանում է հասարակության քրիստոնեացմամբ, մանավանդ որ նոր կրոնը բռնությամբ էր տարածվում։ Հասարակության մտածողության փոփոխությունը, այսինքն աշխարհայացքի եւ փիլիսոփայության, գիտելիքների համակարգի, սրբության եւ կրոնի ստանդարտների, աշխարհի ճշտության ու անճշտության պատկերացումների, բարոյական չափանիշների փոփոխությունը, դա անհրաժեշտի այն մասն է, որի միջոցով պետք է անցնի ազգը մարդկային անձի նոր տիպի ստեղծման ճանապարհին։ Քրիստոնեությունը դեռ չէր ստեղծել իր մշակույթը։ 100 տարի հայ ժողովուրդը մնացել էր առանց իր սեփական գրի։ Այսպիսով ակնառու էր հայ հասարակության գլոբալ ճգնաժամը, քաոսային վիճակը, որում պետք է տեղի ունենար հետագա զարգացման համար գերադասությունների ընտրություն։ Այս ամենը բերում է սոցիալական էնտրոպիա երևույթին, որը հոյակապ ձևով նկարագրել է խորենացին իր ողբում։ Ուսուցիչները՝ տխմար ու ինքնահավան, կրոնավորները՝ կեղծավոր, ցուցամոլ, պատվասեր քան աստվածասեր, աշակերտները՝ սովորելու մեջ ծույլ, սովորեցնելու մեջ փութաջան, որոնք դեռ չսովորած աստվածաբան են, ժողովրդականները՝ ամբարտավան, ստահակ, մեծախոս, զինվորականները՝ անարի, պարծենկոտ, իշխանները՝ գողերին գողակից, կաշառակեր, դատավորները՝ տմարթի, խափող, եւ առհասարակ սերն ու ամոթն ամենքից վերացած։ Մեսրոպ Մաշտոցի եւ Սահակ Պարթևի սերունդը կանգնած էր այս ահավոր պատկերի առաջ, որն ավելի խորացավ Մեծ Հայաստան պետության առաջին բաժանումով Հռոմի եւ Պարսկաստանի միջև 387 թվականին եւ Արշակունիների դինաստիայի անկմամբ 428 թվականին։ Բարեփոխումներ անցկացնողները լավ հասկանում էին, որ տեղի ունեցել սոցիալական կոլապս, որի գլխավոր արդյունքն էր ազգային ինքնության կորուստը եւ հայի որպես սոցիալական էակի այլասերումը։ Հայոց արշակումների թագավորության անկումից հետո Հայաստանը պահպանեց իր ներքին ինքնավարությունը, քանի դեռ պահպանվում էին հայ իշխանությունների արտոնությունները, Հայաստանը բարիզ բուն իմաստով մնում էր աննվաճ։ Հայաստանը պահպանեց իր գործակալությունները, նախարարական հողատիրույթները, եկեղեցին եւ մյուս առանձնաշնորհումները։ Ահա դա էր, որ դուր չէր գալիս Սասանյան տիրակալներին, եւ նրանք ամեն կերպ աշխատում էին հայերին դարձնել իրենց հլու եւ անխոս հպատակները։ Այս իրավիճակում էր, որ 449 թվականի գարնանը Հասկերտ երկրորդը հատուկ հրովարտակով հայոց, վրաց եւ աղվանից կառավարություններից պահանջում է ուրանալ քրիստոնեությունը եւ ընդունել զրադաշտականություն։ Արտաշատում գումարված ժողովում մի ամուր մերժվեց Հասկերտի այս հրովարտակը, մերժողական պատասխան տվեց։ Հասկերտը սա դիտեց հակապետական հռովություն եւ կանչեց հայ վերնախավի ներկայացներին, ինչպես նաև վրաց եւ աղվանից ներկայացներին պատասխանատվության։ Երբ որ Տիզբոն ասան մայրաքաղաքը պարսիկների, այնտեղ նրանց ձերբակալեցին եւ բանտ նետեցին։ Մահվան սպառնալիքի տակ նրանք դիմեցին ճիշտ քայլի, այն է ուրանալ, իհարկե առերես ուրանալ քրիստոնեությունը, ընդունել զրադաշտականություն, վերադառնալ հայրենի եւ գլխավորել շարժումը, այլապես կնահատակվեին իսուր տեղը։ Ահա այս առումով, բայց պարսիկ Հասկերտը այնքան խորամանկ էր, որ չհավատաց։ Նախ նրանց հարկադրեց, որ երկրպագեն արևին, այնուհետև նրանց հետ դրեց զորաբանակ,
հսկիչ, ինչպես նաև 700 մոգ եւ ուղարկեց Հայաստան, որպեսզի 1 տարում կատարվի այդ իր հրովարտակի պատասխանը։ Բայց մինչև նրանք Հայաստան կհասնեին, արդեն լուրը տարածվել էր ժողովրդի մեջ, ավելի չէ այդ գույժը, որտե լուրը գույժն էր տարածվել, եւ դրա համար մարդիկ դուրս եկան պայքարի տարերայնորեն, ընդդուպ մինչև իրենց նախարարների դեմ, որոնք կարծում էին, թե ուրացել են։ Բայց այստեղ նրանք համոզեցին ժողովրդին, որ եկել են ընդհանրապես գլխավորելու պայքարը։ Եվ սկսվեց այդպես այդ ազնագրական պայքարը։ Հայ ժողովուրդն ապստամբում է, ավելի ճիշտ, եկեղեցին է ապստամբություն բարձրացնում, իսկ Վարդան Մամիկոնյանը միայն ղեկավարում է այն։ Քրիստոնեությունն այստեղ հանդես է գալիս որպես պաշտպանության վերջին աստիճան, եւ այստեղ դեր է խաղում ոչ թե հավատն առաստված, այլ ազգային ինքնության պաշտպանությունը պարսիկների չվերածվելու համար։ Այդ ժամանակ հայերը աղվանքից լուր ստացան, որ պարսկական մի զորամաս շարժում է դեպի աղվանք։ Վարդանը հասկացավ, որ եթե այդ զորամաս աղվանացիներին պարտության մատ, այնտեղից թիկունքից կհարվածի հայերին, ուստի զորքը Վարդանի գլխավորությամբ այրուձին շարժվեց դեպի աղվանք, զորքի մի մասը մնաց Այրարատում Վասակսյունեցու գլխավորությամբ, մյուս մասը շարժվեց դեպի Հերև Զարևանդ, որտեղից սպասում էին պարսիկների հարձակմանը։ Վարդանը գուգարքով մտավ Քրի հովիտ, հետո Կուրի հովտով շարժվեց, հասավ խաղ բնակավայրին, աղվանքի։ Այնու ամենայնիվ հայերը հանկարծակի գալով չտատանվեցին, չսասանվեցին, եւ հմուտ մարտավարությամբ Վարդան Մամիկոնյանը փայլուն հաղթանակ տարավ Խախախ քաղաքի մոտ։ Խախախի ճակատամարտում Վարդան Մամիկոնյանը կարողացավ ընթացքից զորքը մտցնել մարտի մեջ, փաստորեն վերացնելով մարտի եւ երթի միջև դաթարը, որ ընդունված էր ռազմարվեստում, եւ երկրորդը համաշխարհային ռազմարվեստում առաջին անգամ կիրառեց հանդիպական մարտ։ Սա Վարդան Մամիկոնյանին որպես ռազմարվեստի բարեփոխիչ կանգնացնում է նույն հարթության վրա այնպիսի զորավարների հետ, ինչպիսիք են Ալեքսանդր Մակեդոնացին, Հուլիոս Կեսարը, Էպամինոնդասը եւ այլն։ Այնուհետև նա զորքը շարժեց դեպի հյուսիս, դեպի Ջորապահակ, Դերբենդի Լեռնանցի կողմերը, հաղթելով, ցրելով պարսկական ուժերին, նրան օգնում էին աղվանները Վահան Իշխանի գլխավորությամբ։ Հնարավոր եղավ գրավել Ջորապահակ Լեռնանցքը, եւ Վահան Իշխանը կապվեց հունների հետ, որոնք խոստացան օգնել հայերին։ Իհարկե հետագայում դա հնարավոր չեղավ։ Վարդանը վերադարձավ Այրարատ եւ ինչ տեսնի Այրարատում հայոց զորքերը դուրս են վանվել, նրանց փոխարեն տեղակայել են պարսկական զորագնդեր։ Ապստամների գրաված վայրերը Գառնին, Արտաշատը, Դվինը, Անիբերտը, Վանը, Ողականը եւ այլն։ Լրիվ վասակ այնպես էր արել, որ այդտեղ տեղակայվեն պարսկական զորքեր։ Սակայն Վարդանը հարձակվեց Այրարատի վրա, գրավեց Այրարատը, վասակը ստիպված հեռացավ Սյունիք։ Դա նշանակում էր, որ ապստամները արդեն լիովին Հայաստանում դարձել են դրության տերը։ Սա հասկերտին խիստ խոցեց եւ նա կտրուկ միջոցների դիմեց։ Մեծ զորքը նա շարժեց դեպի Հայաստանի սահմանները։ Եվ հասկերտը, որ հրահանգել էր, որպիսի ընդամենը 7 ամսում Հայաստանը պետք է հավատափող արվի, չհասավ իր նպատակին։ Նա զորքը շարժեց դեպի Հայաստան, վրիժահատույս լինելու ապստամբ հայերից։ Այդ զորքը Հերև Զարևանդ գավառներ հասավ, Վարդան Մամիկոնյանը իր դիտախույզների եւ մի ջոկատի միջոցով ծանոթացավ ռազմերթին, թշնամուն, եւ նա
Զատկի տոնից մի քանի օր հետո, իսկ Զատկի տոնը 451 թվին ընկնում էր ապրիլի 8-ին, Արտաշատում նա հավաքեց իր կողմնակից նախարարների զորագնդերը և պատրաստվեց մարտի։ Այդ պատերազմը տեղ ունեցավ 451 թվականի գարնանը, վճռական ճակատամարտը։ Վարդանը կարողացավ հավաքել 66,000 զորաբանակ, բայց սա միայն կարգավարժ բանակ չէր, նրա հետ էին նաև եկել էին ուրեմն աշխարհազորայիններ, այդ թվում նաև հայոց ազնվականների, ազնվականուհիների կանանց գունդը, որոնք ոգևորիչ մեծ նշանակություն ունեին։ Այժմ տեսնենք, թե ինչպիսին էր զորքերի դասավորությունը ավարայրի ճակատամարտի ժամանակ և ինչպիսի մարտակարգ էր ընտրել Վարդան Մամիկոնյանը։ Վարդան Մամիկոնյանը բանակը դասավորել էր ճիշտ այնպես, ինչպես պահանջում էր ժամանակի ռազմարվեստը։ Հեծելազորը գտնվում էր թևերում, կենտրոնում գտնվում էր հետևակը, որը կատարում էր թևերի միջև կապը պահպանող, թևերի միջև հանգույց հանդիսացող հիմնական օղակի դերը։ Կենտրոնում զորքերի հրամանատարը Ներշապու Արծրունին էր, ձախ թևի հրամանատարը Թաթուլ Վանանդեցին էր, աջ թևի հրամանատարը Խորեն Խորխորունին։ Առանձնացվել էր ռեզերվ, շատ կարևոր հանգամանք, որը ցույց է տալիս, որ մեր ռազմարվեստում ընդունված էր նույնիսկ ապստամբական, այսինքն թագավորական բանակի հետ անմիջական առնչություն չունեցող և աշխարհազորային մեծ զանգված ունեցող բանակում առանձնացվում էր ռեզերվ։ Ընդ որում շատ կարևոր է, որ ռեզերվի աշխարհազորային հատվածը Վարդան Մամիկոնյանը այդպես էլ մարտի մեջ չմտցրեց, որը հակադրության մեջ է մտնում Դերենիկ Դեմիրճյանի Վարդանանքում ընդունված այն տեսակետին, թե վճռական դերը մարտում կատարեց հենց աշխարհազորը։ Աշխարհազորին հրամանատարներ նշանակվեցին երկու հոգի՝ Վարդան Մամիկոնյանի եղբայր համազասպը և Արշավիր Կամսարականը, որը Վարդան Մամիկոնյանի փեսան էր։ Իմիջայլոց մեր ռազմարվեստում շատ թերագնահատվում է Արշավիր Կամսարականի դերը, որի գլխավորած զորաթևը վճռական նշանակություն ունեցավ խաղի ճակատամարտում և փաստորեն այս մեր հաջորդ մեծ զորավարը մնացել է Վարդան Մամիկոնյանի ստվերում և լուրջ հետազոտությունների կարիք ունի այս մարդու դերի գնահատումը։ Պարսկական բանակը դասավորվել էր հետևյալ կերպ. ձախ թևում պարսկական հեծելազորն էր, կենտրոնում մարտական փղերն էին մարտակարգի առջևում, որոնք կազմում էին մարտակարգի հիմքը, և պարսկական հետևակը, աջ թևում պարսիկների տիրապետության տակ գտնվող և դաշնակից ցեղերի, գեղերի, հոների, կատիշների, ապահարցիների և այլ ցեղերի հեծելազորն էր։ Հայկական բանակի հիմնական հարվածը հանգում էր նրան, որ կենտրոնից ձախ հատվածում հարվածով ճեղքվեր պարսկական բանակի հետևակի ու հեծելազորի կցատեղը և հակառակորդի բանակի թիկունք դուրս գալով փաստորեն մասնատված մարտակարգի արդյունքը հանգեցնել հակառակորդի հետևակի, շրջանցված հետևակի նահանջի և ընդհանուր պարտության։ Ուշադրության է արժանի պարսկական մատյան գնդի գործողությունները, որոնք որպես կանոն պարսիկներից կազմված ծանրազեն հետևակներ, այն կատարում էր մարտում հիմնական խնդիրը, փաստորեն պարսկական բանակի հրամանատարները սովորաբար մատյան գունդը պահում էին վճռական պահում, վճռական գործողությունների համար, որը տեղի ունեցավ նաև ավարայրի ճակատամարտում, փաստորեն մատյան գնդին հանձնարարվեց պարսկական բանակի հեծելազորի ու հետևակի կցատեղում մխրճված հայկական հեծելազորի գրոհը անդրադարձնելու դժվարին խնդիրը։ Վարդանը խնդիր էր դրել, իր ռազմական պլանն էր, վճռական հարված հասնել պարսկական զորքին, որքան հնարավոր է նրան կորուստների մատնել, բաց ճակատամարտում, եթե հնարավոր է նրան թիկունքային հարված հասցնել, խուճապի մատնել, փախուստի մատնել և ջախջախել, բայց դա եթե նրան չհաջողվի, ինչ էր մտածում, չէ՞ որ նա մտածում էր նաև, որ կարող է և չհաջողվի դա, և իսկապես այդպես էլ եղավ, նա մտածում էր, որ պետք է այդ բաց ճակատամարտից հետո ուշ երեկոյան, երբ որ մութը կընկնի, կանոնավոր շարքերով նահանջել երկրի խորքերը դեպի Մոքս, դեպի Տայք, դեպի Պարխարի լեռները, դեպի Արցախ, Սյունիք,
եւ լեռնային մարտերում պարսիկներին առանցին առանցին ճախճախել հասնել իր նպատակին։ Սա էր նրա ռազմական պլանը, որը ոչ մի տեղ չի դրվում, ցավոք չեն ասում։ Հակասական է Վասակ Սյունուկերպարը։ Դարերի խորքից մենք չենք կարող իմանալ, թե նա ինչ էր մտածում։ Քրիստոնեություն ընդունելուց անցել էր ընդամենը 150 տարի։ Դա չնչին ժամանակ է մի քանի հազարամյա կրոնը մոռանալու համար։ Եվ փաստեր կան, որ պարսիկների զորքերում կռվում էին հայ հեթանոսները։ Իսկ Վասակ Սյունուն հասկանալու համար մի օրինակ բերենք ռուսական պատմությունից։ 1327 թվականին ռուսական քաղաք Տվերը ապստամբում է ոսկեհորդայի դեմ։ Մոսկվայի իշխան Իվան Կալիտան ուներ երկու տարբերակ. կամ միանալ ապստամբներին, որի արդյունքում ոսկեհորդան ողջ Ռուսաստանը կարող էր ամայացնել, կամ էլ միանալ Ուզբեկ խանին։ Նա ընտրում է վերջին տարբերակը, առաջարկում է խանին իր դրուժինան Տվերի ապստամբությունը ճնշելու համար։ Իվան Կալիտան առաջնորդում է հորդայի զորքերը, ոչնչացնում է Տվեր քաղաքը և փրկում երկրի մնացած մասը հորդայի ասպատակություններից։ Վասակ մարզպանը, որ բազում փորձություններ էր ճաշակել, նա հասկացավ, որ հայերը չեն կարող այդ հզոր պետությանը հաղթել, այն պետությանը, որին նույնիսկ հռոմեական կայսրությունը չէր կարողացել հաղթել, և պարտություններ էր կրել։ Ուստի Վասակը, շարունակելով կապերը պահպանել պարսից արքունիքի հետ և կապերը նաև չխզելով ապստամբ ժողովրդից, նա պարսից թագավորին խոստացավ, որ անպայման մարել կտա ապստամբությունը։ Վասակ Սյունին, լսելով մեր ներսեհին, թողեց այդ այրարատը և իր զորամասով ավերեց բերդերը այրարատի, հեռացավ դեպի Սյունիք, ապա դեպի Փայտակարան և միացավ Միրնեսեի բանակին, ու նրան խորհուրդներ էր տալիս։ Միրնեսեին նրան խոստացավ, որ նա կդառնա նույնիսկ թագավոր, և այլ և այլ։ Դե Վասակը սկզբից դավաճան չէր, նա մտածում էր իր որդիների մասին, որոնք պատանդության մեջ էին, հետո Բյուզանդիային դիմեց, Բյուզանդիան մերժեց, սա ուսալը քեզ նրան, թեև նա խելոք մարդ էր, բայց արիություն չուներ, և իսկույն գլորվեց դեպի դավաճանություն, և իր ամբողջ զորամասով, իր կողմնակից նախարարներով անցավ պարսիկների կողմը։ Որոշ պատմաբաններ աշխատում են մեղսազերծել Վասակ Սյունեցուն, բայց ինչպես մեղսազերծես, երբ նա ամենաճակատագրական պահին լքեց ժողովրդին, նույնիսկ ամերիկահայ պատմաբան Հրանտ Արմենը իր «Մարսպանը և Սպարապետը» գրքում գրում է, որ գիտեք, Վասակը ավարայրում էր իր զորագնդով, որպիսի թույլ չտա պարսիկները մտնեն Հայաստան։ Ըստ պատմիչ Եղիշեի տվյալների, հայոց զորքն ուներ 66,000 մարդիկ, իսկ պարսից զորքը 80-90,000, գումարած 13 մարտական փիղ։ Հայերից զոհվում են 1036 հոգի, պարսիկներից 3544։ Վիրավորների հետ միասին պարսիկների կորուստը կազմել է բանակի մոտ 20%, իսկ հայերինը 8%-ից ոչ ավելի։ Հայերից քաջաբար զոհվեցին 9 մեծամեծ նախարարներ, պարսիկների կողմից էլ 9 հոգի խիստ պատվավորներից։ Թե ինչ ուժգնությամբ էին կռվում հայերը, խոսում է այն փաստը, որ պարսից զորքի 3544 սպանված զինվորի դիմաց նույն տեղում հայերն ընդամենը 287 զոհ տվեցին, այսինքն 1-ը 12-ի հարաբերությամբ, իսկ մնացած 740-ը կոտորվեցին ճակատամարտից հետո փախուստի ժամանակ։ Սասանյան պարսկաստանը գերտերություն էր, տարածաշրջանային ամենահզոր ուժը։ Նրա դեմ միևնույն էր, հավասարի անհնար էր լինելու պայքարել։ Ուրեմն այստեղ առաջանում է հաջորդ հարցը. ինչ իմաստ ուներ ավարայրի ճակատամարտը, վճռական բախումը, և ինչու էր այդ բախումը պետք, եթե նախորոք բոլորի համար, թերևս նաև հայկական բանակի անձնակազմի համար, պարզ էր, որ ի վերջո մարտը վերջանալու է պարտությամբ։ Այստեղ գալիս է հաջորդ խնդիրը։
Եթե ավարայի ճակատամարտը համեմատելու լինենք մեր հայոց պատմության մյուս վճռական ճակատամարտերի, վճռական գործողությունների հետ, ապա կարելի է նկատել նմանությունը Տիգրանակերտի ճակատամարտի հետ։ Խոսքն այն մասին է, որ Տիգրանակերտի ճակատամարտում ևս պարտություն կրած Տիգրան Մեծը նահանջի միջոցով կարողացավ փրկել իր հիմնական ուժերը, որով ի վերջո պատերազմը հասցրեց հաղթանակի։ Այսինքն, հայոց ռազմարվեստում կար վճռական ճակատամարտում պարտություն կրել եւ վճռական ճակատամարտում պարտություն կրելով պատերազմ հաղթելու սկզբունքը։ Այս ռազմավարության շարունակողը հանդիսացավ Վարդան Մամիկոնյանը։ Շատերին է հուզում այս հարցը. Ի վերջո, ավարայրի ճակատամարտը հաղթանակ էր, թե պարտություն։ Վարդանաս պատերազմը դա հոգիների պատերազմ էր։ Հայերը մարտի ելան, որպեսզի պաշտպանեն իրենց հոգեղենը, որը շոշափում էր նրանց պատիվը, նրանց հավատամքը։ Իբրև հոգիների պատերազմ հայերը պարտություն չկրեցին։ Ռազմապես իհարկե պարտվեցին հայերը, այդ ահեղազոր հակառակորդի դեմ ինչ կարող էին անել։ Նամանավանդ Վարդանի զոհվելուց հետո գլխատվեց զորքը, բայց զորքը հետ քաշվեց։ Այդ պատերազմը հայերի համար բարոյական հաղթություն էր։ Ինչու? Որովհետև պարսից թագավորը, վերնախավը, զրադաշտական քրմերը համոզվեցին, որ հայերը իբրև ժողովուրդ իրենց կրոնով անպարտելի են, որ նրանց անիմաստ է բռնի հավատուրացություն պարտադրել։ Այն տեսակետները, որ պատմագիտության մեջ տարածված է, երեք տեսակետ կա մոտավորապես։ Ես այդ երեք տեսակետը ես ուզում ներկայացնել։ Դիտվում է առաջին հայերի պարտություն եւ պարսիկների լիակատար հաղթանակ, ավարայի ճակատամարտ։ Երկրորդ՝ հայերի բարոյական եւ պարսիկների ֆիզիկական հաղթանակ։ Եվ երրորդ՝ կողմերի համար ոչ հաղթանակ, ոչ պարտություն։ Կարծես շախմատ էին խաղում, ոչ ոքի արեցին։ Սա կատարյալ ծրիմացություն է, երեք տեսակետներ։ Իմիջայլոց ես վերջին եզրակացությունների հեղինակները սովորաբար վկայակոչում են Եղիշեի մի դարձվածքը, որը նա բերում է Աստվածաշնչից, պատկերավոր այլաբանական դարձվածք է։ Ասում է, քանզի որ եթե կողմն էր, որ հաղթեց, և կողմն էր, որ պարտեցավ, այլ քաջս ելյալ, երկոքին կողմանքն ի պարտություն մատնեցան։ Քաջերը քաջերի դեմ իրար, երկուսն էլ պարտություն կեր։ Սա զուտ այլաբանական իմաստ է, որ բոլոր պատմիչները կիրառում են այսպիսի դարձվածներ։ Սա չի, այլ Եղիշեի այն ասածները պետք է ասել, որ խիստ կոտրվեց պարսիկների զորությունը, ասում է։ Եվ իսկապես դա այլապես Վարդանի կերպարը դարեր շարունակ ուղեկցել է այն որպես հաղթողի կերպար։ Նրան մշտապես թե նրա քանդակները, թե նրա պատկերները, թե նրա կենսագրություն ներկայացում է կարմիր Վարդան կամ մեծ Վարդանը որպես հաղթանակի կերպար ազդագրական շարժման մեջ, եւ նա իր ժողովրդի համար ապահովեց այդ գոյության իրավունքը։ Այս զորավարը կարող էր տարական մարտավարական սխալներ թույլ տալով վճռական ճակատամարտում պարտություն կրել, բնական է ոչ։ Վարդանը ավարայի ճակատամարտից առաջ արտասանած իր ճառում ազդարարեց, որ միայն հաղթանակը կարող է մեզ բերել գոյության իրավունք։ Ուրիշ ելք նա չեր տեսնում, ոչ թե գնալ նահատակվել, ինչպես որ մենք կարծում ենք, այլ միայն գնալ հաղթանակելու համար։ Եվ նա ասում էր, քաջության հետ վախկոտություն չխառնեք։ Մատենագիրներից ոչ մեկը տեղեկություն չի թողել, թե ճակատամարտի հաջող ելքի դեպքում Վարդանն ինչ ծրագրեր ուներ։ Իհարկե, անկախություն պիտի ձեռք բերեր երկրի համար ու ինքն է լոծվեր թագավոր։ Եթե այդպես պետք է լիներ, ապա ինչու պատերազմական պահին նա որոշում է իր անձը վտանգի ենթարկել, փոքրաթիվ զորքով անցնելով թշնամուտի կունքը, և նրա զինակիցներն էլ դա թույլ են տալիս։
Հետաքրքիր հարցադրումները ներկայացնում Համլետ Դավթյանը իր «Մեզ անծանոթ Վարդանանց պատերազմը» անտիպ գրքում, որը սպասում է իր հրատարակչին. Եթե Վարդանը հավատում էր, որ իր զորքով կարող է պարտության մատնել պարսիկներին և տրոհել Սասանյան կայսրությունը, անջատել Հայաստանը վիրքը և աղվանքը ու քրիստոնեական մի ընդհանուր աշխարհ ստեղծել, ապա ինչով կարող էր այդ ծրագրին նպաստել իր անձի զոհաբերությունը։ Սովորաբար վասակն է ներկայացվում բարդ ու հակասական անձնավորություն, իսկ Վարդանի էությունը պարզ և ուղագից է համարվում։ Նա հայրենասեր է, ազգի պահապան։ Բայց նրանցից ով էր ավելի ենթակա անձ, Վասակ Սյունին պարսից արքայից արքային, թե Վարդան Մամիկոնյանը հայաստանյաց եկեղեցու հայրենին։ Եվ վերջապես ով էր նախահարցակության մարտավարություն ընտրել, ճակատամարտ տալու վճիռ ընդունել, Վարդանը, թե եկեղեցու Սուրբ Ուխտը։ Վարդան զորավարը կատարող էր, թե որոշող։ Ինչու Վարդանը թույլ տվեց, որ իրեն շրջապատեն, գուցե նա ձգտում էր բացարձակ իշխանության։ Գուցե նահատակությունն իսկապես երջանիկ ավարտ է բերում անհանգիստ հոգուն, իսկ գուցե նա երկիրը թողնում էր Վասակին։ Ահա այսպես մեր ամենաճակատագրական ճակատամարտի մասին մեզ հասած աղքատիկ տեղեկություններն ավելի շատ հարցեր են առաջացնում, քան ընդհանուր ճշգրիտ պատկերացում տալիս։ Այսօր մենք ցանկանում էինք ներկայացնել այսքանը։ Ցտեսություն։